Ինչու՞ չեք հրաժարվել։ Ինչու՞ չեք հետ վերադարձնել պետական բյուջե այն հավելավճարը, որը որ դուք ստացել եք եւ քննադատում եք մեզ դրա համար եւ բոլորին դրա համար։ Ինչի՞ եք տարել, սիրուն ծախսել, ամեն ինչը արել, հիմա գալիս եք եւ երեսպաշտորեն փորձում եք հանրությանը ներկայացնել, թե դուք բան եք, այսպես բանով ժուժկալ կյանքով ապրող ընդդիմադիրները, որ բան չեք արել, այդ հավելավճարը չեք ստացել։ Ստացել եք։ Եվ անարդարությունն նրա մեջ է, որ դուք դա ստացել եք, ձեզանից առնվազն մի մասը պարազիտանալով, որ չեք էլ աշխատել դրա համար։ Կամ որ ասենք այդ պարգևավճարից եք խոսում, էլի, ժողովուրդ ջան։ Եվ ասում եք, որ պետական բյուջեի փողերը, փողերը, փողերը։ Լավ, բա ձեր շեֆին Ռոբերտ Քոչարյանին խի՞ չեք ասում, այդ որ դատախազությունը քեզանից պահանջում է 200 միլիոն դոլարի ապօրինի գույք։ Այդ հələ մի հատ վերցրեք այդ պարգևավճարները եւ մի հատ դրա կողքը դրեք Ռոբերտ Քոչարյանի 200 միլիոն դոլարը, Տիկին Կյուրեղյան։ Դա ձեզ ոչ մի բան չի ասում։ Դա ձեզ չի մղում հայրենասիրական պոռթկումների։ Ձեր հոգու լարերը չեն բանանում, դողդղում Ռոբերտ Քոչարյանի 200 միլիոնից։ Թե կարող է պատահի, որ ամեն դեպքում այդ տորթից դուք էլ ձեր մասնիկներն ունեք, դրա համար դրա մասին չեք խոսում։